Արեգին քննադատել են, Քամանչայից դժգոհել են։ Մերսի շատ-շատ աջակցության համար, հոգատարության համար։ Ուղարկում եք տեսանյութը, ասում եք, որ դժգոհություն կա։ Հուզիչ հոգատարություն է։ Ցավում եմ նաև այն կարծիքների համար, որտեղ կա բացասական փորձ Քամանչայի մասով, դրանք չեն կարող հաճելի լինել։ Նաև սթափ հայացք եմ որոշ խնդիրների։ Նախ և առաջ, ուզում եմ խնդրեմ, որ առհասարակ հանգիստ վերաբերվեք ռեստորանների հրապարակային քննադատությանը։ Սա շատ նորմալ մշակույթ է արդեն աշխարհում և բնականաբար անխուսափելի պետք է առաջանար ի հակադրություն ռեստորանների հրապարակային կոնտենտի։ Բացի դրանից, ես հրաշալի գիտակցում եմ, որ հրապարակայնությունը ենթադրում է նաև հրապարակային պատասխան, հրապարակային հարվածներ, հրապարակային քննադատություն։ Ու ամենակարևորը, մեր սկզբունքը, որ ցանկացած կարծիք, հատկապես բացասական կարծիք, մեր ռեսուրսն է զարգացման, մեր հնարավորությունն է ավելի լավը դառնալու։ Այսօր Քամանչան հենց այդ սկզբունքի ծնունդն է։ Եվ ուստի անկախ հյուրի կարծիքը հայտնելու ձևից, բովանդակությունից, մոտիվից, մենք դա ընդունում ենք շատ լրջորեն, կառուցողական և ամենայն հարգանքով։ Միակ տեղը, որ ես ակնկալում եմ, որ ռեստորանից դժգոհություններ չեն լինելու կամ առհասարակ մեր մոտ խնդիրներ չեն լինելու, այդ խորը հողի տակ է։ Մնացած բոլոր դեպքերում, քանի զարգանում ենք, լինելու են խնդիրներ ու այդ խնդիրները լինելու են մեր զարգացման կարևոր ռեսուրսը։